Գերմանիայի, այսինքն արևելյան Գերմանիայի ազատագրումը եւ Գերմանիայի վերամիավորումը մինչեւ չի իրականացվել, չի կարելի խոսել խաղաղության մասին։ Քանի դեռ չի միավորվել, այո։ Կամ վերամիավորումը անհրաժեշտ պայման է, որպեսզի գերմանացի ժողովուրդը ազատ ինքնորոշման միջոցով ձևավորի իր պետական եւ հասարակական կարգը, բովանդակությունը, ձևը եւ այլն։ Այս ամրագրումները գոյություն ունեն։ Այսինքն նրանք երբեք Փաշինյանի նման չեն հայտարարել, որ արևելյան Գերմանիայի ազատագրության խնդիրը մեր գործը չէ։ Հա, խանգարում է արևմտյան Գերմանիայի պետականության կայացման գործին։ Այդպես հայտարարություն չեն արել, ճիշտ հակառակը։ Չկայացմանը։ Այո, ճիշտ հակառակն են պնդել, որ կայացման համար անհրաժեշտ է այս վերամիավորումը։ Նման օրինակներ էլի կան, շատ կան։ Ես չեմ կարծում, որ դա, այսինքն նման մի արտահայտություն ընդհանրապես տեսականորեն էլ ճիշտ լինի։ Պրակտիկ իմաստով ես չեմ հանդիպել, բայց նաև տեսական առումով ինչպես կարելի է ազգի մի մասի ազատագրության, հիմա հայրենիքի մի բաժնի ազատագրության հարցը հակադրել մյուս բաժնի պետական միասնական հայրենիքի։ Այս հարցը նաև գոյություն ունեցել ժամանակին Իռլանդիայում։ Հարավային Իռլանդիայի հանրապետության պատասխանատուները երբեք չեն ասել, որ պետք է այլևս չշարունակել Հյուսիսային Իռլանդիայի ազատագրության հարցը։ Ճիշտ հակառակ, մինչև վերջերս, մինչև հիմա էլ նրանք ակտիվ կերպով այդ հարցը պահպանում են իրենց քաղաքական օրակարգի մեջ որպես ազգային խնդիր։ Ինչպես կարելի է այդ երկուսը հակադրել միմյանց։